Anand Hosh, Yevort Foy, Fokfui Serpo, Amen. Erek, Mereki Retsumatens Metz Tonesh, Chigidem, Mimamikich, Et Kanel Lur Schenk Vera Bervum, Tadeos Arakali, Ev Sandut Kuisi. Բնականից մեր մեջ հարց է առաջանում. Թագավորը, թագավորի աղջիկը, ամեն բան թողե գնումա չարչարվի, մեռնի. Ինչ տրամաբանություն կար սրա մեջ. Երբ որ Պողոսը պատմում է իր մեդալների մասին, որ ինքը երկինք պետք է գնա ու ստանա, ինքը ասում է, այսքան ծեծվեցի մտրակով, երեք անգամ 40-ից մեկ պակաս 39 հարված հասցրին, հետո այսքան անգամ ձախկվեցի, այսինքն փայտեր, սենց մեծ փայտով խփում էին վերևից ներքև մեջքին, և ջարդում փշրում էր ոսկորների մի մասը, ասում է, սաղ կյանքս ապրել եմ սոված, երբ էլ կուշտ էի, ծոմ էի պահմ, գիշերները անքուն էի, մարդկանց համար աղոտք է անում, տարնըք մի հատ կյանքա նկարագրում։ Եվ մենք չենք կարում ընկալենք, հասկանանք, ինչի համար այս բանը ինչ էր, այդքան մեծ առավելություն ուներ աշխարի մեջ, և հռոմեացի քաղաքացի էր, այդքանը քիչ է, հիմա էլ ինքը տանջվում, չարչարվում, ինչի համար, որպեսզի մարդկանց ավետարանը տանի հասցնի։ Շատ հետաքրքիր մարդիկ էին։ Ճիշտ նույն բանը մենք տեսնում ենք նաև Պետրոս Առաքյալի մոտ։ Ես Պետրոս Առաքյալն էլ ես տարօրինակ բաներ ա գրում, որոշեցինք կարդանք իրար հետ։ Ծառաները ամեն բանի մեջ վախով հնազանդ լինեն իրենց տերերին, ոչ միայն բարերարներին ու հեզերին, հապա ժանտաբարոներին։ Պատկերացնում ես, լկտի ամբարտավան ղեկավար ունես, դու դրան էլ պետք է հնազանդ լինես։ Քանի որ աստծուց է այս շնորհը, երբ մեկը բարի խշմտանքով անիրավ տեղը վիշտ կրի, ուրեմն երկու բան, խիղճդ հանգիստ լինի, և այդ հանգիստ խղճի ժամանակ կարողանաս նեղություն կրել։ Որովհետև գովեստի արժանի ինչ կա, եթե մեկը մեղ գործվելով ծեծվի ու համբերի։ Բայց եթե բարի գործելով չարչարվեք, համբերեք, սա Աստծո մոտ շնոր է։ Քանզի դուք այս բանի համար կանչվեցիք, Քրիստոսն էլ ձեզ համար չարչարվեց, ձեզ օրինակ թողեց, որպեսի իր շավիղներին հետևեք։ Քրիստոսը մեղք չգործեց, իր բերանի մեջ նենգություն չգտնվեց, բայց կնախատվեր, փոխարենը չէր նախատում, կչարչարվեր, սպառնալիք չէր անում, ապա ինքզինքը արդար դատավորին էր հանձնում։ Նա մեր մեղքերը իր մարմնով խաչապայտի վրա վերցրեց, որպեսի մենք մեղքերից ազատվենք, արդարության համար ապրենք, որի վերքերով դուք բժշկվեցիք, որովհետև մոլորյալ ոչխարի պես էիք, բայց հիմա ձեր հոգիների հովվին ու տեսուչին դարձակ։ Հալածանքը, նեղությունը, տառապանքը, ահագին ձևեր, եղանակներ ունի, մենք կաշխատենք այսօր ինչքան հասցնենք, մի քանիսը քննարկենք։ Առաջինը մենք տեսնում ենք մեր առջև մի օրինակ, Քրիստոսը։ Մեր եկեղեցին, եթե ուշադիր եք դարձրե, հատուկ երգեր ունի, որտեղ ասում է «Փառք Սուրբ Խաչին, ալելույա», «Մատնությանդ փառք, ալելույա», չարչարանքներիդ փառք, ալելույա։ Ուրեմն սրանք հետաքրքիր, հետո մատնությանդ։
Օրինակ, ես քո չեմ կարա ասեմ, ես որոշել եմ ինֆակտով կամ քաղցկեղով հիվանդանամ եւ ես ուրախությամբ կընդունեմ Աստծուց այդ հիվանդությունը, ոչ չի։ Բայց բան չկա։ Ոչ մեկն էլ այդպես աղոթք չի կարա անի։ Եթե անի էլ անլուրջ աղոթք է։ Բայց մենք երբեմն ոնց որ մենք ընենց էլ անհավատները հիվանդանում ենք։ Բայց եթե կարողանաս անկեղծ սրտով այդ հիվանդությունը ընդունես, ողջունես, դիմանաս, դու էլ վարձ կարաս հավաքես։ Բայց Հիսուսի չարչարանքները այդպես չէին։ Հիսուսը ինքը հոժարեց այդ չարչարանքներին։ Նա գնաց դրան, արդեն իր ծնունդով հայտնի էր, որ շատ վատ ծնունդի անուն հանեց, առանց հոր երեխա ծնվե, այդքան էլ լավ բան չէր։ Մարդիկ բայց ինչ արին, ինքը տեսնում է այդ բաները ու գնում է դրան։ Պատկերացրեք խաչելիության նկարները, որ մենք նայում ենք, ստեղները շորա, չէ՞ կցած, լրիվ մերկացրին ու կախեցին փայտից, Աստծուն։ Հիսուսը կատարյալ Աստված էր, եւ մարդիկ նրան մերկացրեցին, խայտառակեցին լույսի տակ, արևի լույսի տակ ամենամեծ խայտառակությունը կատարեցին մարդիկ, ես ենք մենք։ Եվ առաքյալ Աստծո խոսքը մեզ ասում է, որ մենք պատրաստ լինենք ամեն անգամ չարչարվելու ու նեղություն կրելու։ Մենք մի քանի ձևեր ենք առանձնացրել։ Առաջինը սա արդարության համար չարչարվելն է։ Երբեմն մարդկանց բռնում բանտ են դնում, մենք ասում ենք, հա, մի բան արած կլինի, այտես խոչ է մարդ։ Մենք չար կողմեր ենք անցնում, սի լուրջ մտածենք ինչ ենք խոսում, կարող է այդ մարդը արդարության համար է չարչարվում։ Նոր մի հատ տղա աղոթաժողովից հետո ինձ իրանց տուն տալավ, դիմա կարող ես սխալ ասեմ, 7 տարի, թե 9 տարի բանտ էր նստել, որ մի հատ կնոջ ցեպ էր գողացել, հետո պարզվել էր ինքը չի գողացել։ Սրա բարեկամներն էլ լրիվ գնացել էին Ամերիկա, այս երկրից նեղացած, սա ասում էր, չեմ ուզում գնալ, բայց ինչ անեմ, ասում է, ես փողոցներով քայլում եմ, ասում եմ, 9 տարի բանտ եմ նստել, ինչի համար, քնիչների խուժանության համար։ Բերեց մի հատ նկար ցույց տվեց, իրան նկարը, տակը ասես գիծ են դրել, խաչ, որ այդ մարդիկ վկայեն, թե էսի է, բայց ինչ եղել, ոչ վկաներին դատին, ոչ քննիչներին, մարդը գնաց է այդքան տարի բանտ նստել, ինչի համար, մենք չպտի շտապենք որևէ մեկին մեղադրելու։ Եվ եթե լսում ենք, ինչ որ մեկը բանտ նստել, ինչ որ նեղության մեջ է, սրան թալանել են, մենք չպտի ասենք, լավ էլ արել են, կարող է արդարության համար չարչարվում, մենք ի՞նչ գիտենք, ավել լավա ձեններս կտրենք, մենք խոսալով երկնքի դատաստանի կրակ ենք մեզ ավելացնում։ Քրիստոնյաները շատ լուրջ պտի իրանց պահեն, շատ զգաստ պիտի լինեն, եւ Պետրոս առաքյալն էլ ուզում եմ այդ տեղը կարդամ, ասում է, երանելի եք, եթե տենց ման, եթե արդարության համար եք չարչարվում, երանելի եք նրանց ահից, մի վախեցեք ու մի շփոթվեք, հապա Տեր Աստվածը սրտներիդ մեջ սուրբ պահեք ու միշտ պատրաստ եղեք հեզությամբ երկյուղացությամբ պատասխան տալու նրանց բոլորին, որոնք ձեր ունեցած հույսի մասին կհարցնեն։ Պետրոս առաքյալն ասում է, ձեր հետ էլ է պատահելու, ձեր էլ են շատ անիմաստ բաներ ասելու։ Ուրեմն մենք պիտի, եթե կեղծ է այդ խոսքերը, եթե բամբասանքի արդյունքը սրանք նեղություններ են, մենք սիրով պտի համբերենք և նմանվենք մեր տիրոջը, մեր փրկչին Հիսուս Քրիստոսին, սրանք նեղություններ են,
Մենք չենք կարա այս աշխարհում արդարություն դասավորենք, դա չլնող բանը։ Նայք, ես այսօր այս բամբասանքի համար մի հատ բան էի ուզում կարդալ մի տեղ, որ Դավիթին են բամբասել, դա հետաքրքիր բանը։ Աշխարհի ամենահարուստ մարդն էր, ամենաուժեղ մարդը, օրենքով պետք է վախենային իրան բամբասելուց։ Մարդը էլի կբռներ կսպաներ, ինչ դու անեին, թագավորին ով ա բան ասում, ու մուզեն կսպաներ։ Ինքան է զզվծրել, մարդը բռնես սաղմոսների մեջ ա գրել, ու մի քանի տեղ ա գրել այդ բանի մասին։ 31-րդ սաղմոսից կարդամ, 13-րդ տունը։ Նենց որ մենք չպտի զարմանանք, որ մեզ էլ են ընտենցանում։ Շատերի բամբասանքը լսեցի, 4 կողմս վախ կար, երբ նրանք ինձ համար մեկտեղ հավաքվեցին, խորհուրդ էին անում, որ հոգիս առնեն, ուզել են սպանեն։ Եվ դրանց ղեկավարները ով են, հիշում եք, հա, իրա տղեկն էին։ Նստում մտածում էին, ոնց անենք սրան սպանենք։ Պատկերացրու, աշխարհի ամենաուժեղ երկրի թագավորը, ամենահարուստ թագավորը, ամենաուժեղ մարդը ու սրան բամբասում են, ու սրա դեմ խորհուրդներ են անում, նստում ժողով են անում, ոնց սպանեն։ Բայց հետաքրքիր մի հատ բան ասեմ ձեզ, դուք մտածում եք առաջ կագեբե չի եղել, իհարկե եղել է, չէ՞, գաղտնի ոստիկանություն, իհարկե խաբար են տվել, այս մարդը երևի ասել է, տղեկս են էլի, մի քիչ դիմանամ, կարող է փոխվեն, բայց չփոխվեցին, Աստված հրաշքներով մահվանից իրան փրկեց։ Մի տեղ եմ ուզում կարդամ ես Դավիթի մասին, դուք հիշում եք այդ տեղը, որ Հիսուսը շնչեց, ֆու, փչեց ու մարդիկ Սուրբ Հոգի ստացան, հա՞, բայց անբարիշները մահ են փչում, մատնություն, դավաճանություն, լկտիություն, ամբարտավանություն, և Դավիթը տենց մարդկանց մասին է պատմում, հետաքրքիր է, գիտես, տես ինչ է ասում։ Ինձ թշնամիներիս կամքին մի մատներ, որովհետև իմ վրա սուտ վկաներ ելան, անիրավության փչողներ, անիրավություն փչողներ ելան, փչող, խոսում ա, տեղ պատեղ անիրավություն ա, դուք ես ձեմի մարդկանց շատ եք ճանաչում, դժբախտաբար ես մարդիկ ավելի նույնքան շատ են նաև մեր ընտանիքներում, խոսած արդեն անիրավությունը, ամբարտավանություն ու ամբարշտություն, նրանց փուքսի հետ, շունչի հետ, խոսքի հետ ամբարշտությունը դուրս գալի, եվ այս մարդիկ հատուկ մարդիկ են, որպեսի կեղծ մեղադրանքներով մեզ չարչարեն։ Հետաքրքիրը, մի հետաքրքիր օրինակ ձեզ պատմեմ Դանիելի կյանքից, Սուրբ մի հատ մարդ էր, ոչ մեկի ոչ շարին էր խառնվում, ոչ խերին, հիշում եք, հա, իր համար գիտնական էր, թագավորը Բաբելոնի թագավորը սրան պաշտոն էր տվել, հա, և այս պաշտոնի մեջ ինքը հավատարիմ ապրում էր իր համար ու իր աստծո նահոտք էր անում, ոչ մեկին չէր խանգարում, մարդիկ ժողով արեցին, ժողովի իմաստը ինչ էր, ոնց անենք, որ սրան բռնացնենք ու դատենք, հա, մարդխի, թող աշխատի ձեր թագավորի ծառանը, հայրեն ասաց նեգրի նման բանը, էլի թող բանը, էլի գիշեր ցերեք, չէ, հետո տեսան ժողովի ժամանակ մի հատ հետաքրքիր բան որոշեցին, սրան որևէ բանի մեջ չենք կարա մեղադրենք, եկեք սրան մեղադրենք աստվածպաշտության մեջ, ոյ մարդեր բանու գործ չունենք, աստվածը պաշտան, թո պաշտի, չէ, հենց դրա մեջ պտի մեղադրեին Դանիելի, և ես ժողովը իր արդյունքը տվեց, Դանիելին վերցրին, հիշում եք, որ կցեցին առյուծների գուբը, ինչի համար, որովհետև ինքը արդար ու Սուրբ մեկն էր, և նրան ուրիշ որևէ բաների մեջ չէին կարողանում մեղադրել, չեմ ան ձեր կյանքում եղելա թե չէ, մարդիկ գալիս են ասում են, էրեմա դու քիչ ես աղոտքանում,
Ինչ գիտես? Ինչ գիտես? Ես շատ եմ աղոթքան, թե քիչ, դու անաստված մարդ ես, մեր տան տեղն էլ չգիտես։ Մի քիր իր անգերը կամ ծանոթը կգա, ասում է, դու շատ եք աղոթքանը։ Գիտես ինչ ասում ասի, յանի քիչ եք աշխատում, էլի, ծույլ եք, անբան եք։ Իսկ որտեղ ես խոսակցում։ Մարդիկ ուզում են մահանապրնեն մեր աստված պաշտության վրա։ Ասում են բանը գոր չունեք, այ մարդ սոված ծարավ, պատարակից դուրս եք գալի, գնում եք աղոտքի, ընդեղ էր սոված մնում եք այդ շոքին, ծմերն էլ ասում են, այդ ցրտին հետ գնում մրսում, չեք լսել ենք մարդ, ձեզ չեն ասի, սաղիս էլ ասում են, ինչ են, մահանային ման գալի մեր աստված պաշտության վրա, էսի լավ նշանա, էսի նշանակում է ուրիշ տեղ մահանա չեն կարող հələ որ գտնեն։ Ուրեմն սրանք շատ լուրջ հարցեր են, սրանք նեղություններ են, որ Աստված թույլ է տալի, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել սրանց և կարողանանք հարստանանք։ Հիշում եք այդ Հակոբը 12 տղա ուներ, չէ՞, մեկի անունը Հովսեփ էր, մեկ էլ այս ախպերները հերվից տենում են Հովսեփը գալիս է, 11 հոգի ժողով են անում, բռնենք սրանց, սպանենք։ Ամրտել բարձ չկա սպանելու։ Չէ, բռնենք սրան, սպանենք։ Բռնում են, ասում է, այմար սպանենք, չսպանենք, եկեք գցենք փոսը, գցում են փոսը, են մեկտել ասում է, այմար, դես փոսի մեջ մեկան մեռնելու է, մեզ ինչ քար, ուրեմն մեռելից մահվան դատապարտված մարդուց ուզում են օգուտ պոկեն։ Ասում է այս մարդուն, ես մարդուն, եկեք ծախենք, ուտիր մեր միատ քարավանը գալի, հանում են ծախում են գերի, իրան ծախպորը է, հալալ աղպորը, մարդիկ ժողով են անում, հավաքվում ժողով են անում, ես ժողովի ամբողջ իմաստն էսը, ով որ երազատենում, ով որ տեսիլք է տենում, ով որ Աստծո հետ հաշտա, մի կերպ կործանեն սրան, գլուխն ուտեն ու քաշվեն մի հո։ Սրավ այս պատմությունների վատը ինչը, որ մենք քրիստոնյաներս երբեմն կամա գիտությամբ անգիտությամբ սենց հիմար բաների խառնվում ենք սրան նրա մասին խոսելուց, ավելի լավա չխոսանք, հա՞, բայց ինչ դժվար է, չես ուս մնալը, բա որ վաղը Աստված կանչի ասի, այ դու այդ մարդուն ասում էիր գողա, այդ մարդը գող չի եղել, են մեկին էլ գովացել ես գողա, ինչ պետք է ասես, այ մարդ մեր ինչ գործնա տես մեծ մարդկանց մասին խոսելու, թողեք թո Աստված դատի, քտներս չխոթենք այդ մեծ մարդկանց մոտ, որոնք կարան փչեն, շնչեն դաժանություն, չարչարանքների մի ձևա ծաղրը, կոմունիստների ժամանակ շատ սիրուն էին ծաղրում, մի քիչ ճիշտ ասած հումորն էլ էր զարգացած, որտեղ մարդիկ արտահայտչամիջոց չունեին, հեռուստացույցով չէին կարող խոսան, ռադիոյով չէին կարող խոսան, մնում էր անեկդոտները, որ իրար ձեռ առնեն, և քրիստոնյաներին էլ էին ձեռ առնում։ Ես հիշում եմ, մի քանի պատմություն էին պատմում, այս կաշառակերությունը Սովետում, հիմա մարդիկ նենց են զարմանում, Սովետից եկած բան էլի, սաղ Ռայկոմ, Ռայսովետ, սաղ գողական կաշառակեր մարդիկ էին, որ այսօր մեր հասարակության հայելինը, այս մարդիկ ասում էին, մենք արխային կարանք առանց դարձի գալու մեռնենք, ասում էինք ինչի, ասում ենք կգնանք ընդեղ, ինչքան պետքա փող կտանք, դրախ կգնանք, բայց որդ է ես դիտային չգիտես, մենք էլ էտ իրանց ասում ենք ինչ որ պտի տակ, ինչ ձերքովըտ, ոտքովըտ պտի տաս, այդ սաղ մնմաստ է հողա դարնում, ծաղրանքը նույնպես ուրեմը չարչարանքի ձևեր են, մարդկանց շատ են մատնում նենգորեն, մատնություն գիտես ինչա, երբեմն բացահայտ, ով էր ես հուդան իսկարյով տացին, գնում է կահանաներին, լավ էլ ճանաչում են սրանը, որտեղից են ճանաչում չգիտենք,
Ասում եմ, փող տվեք 30,000 դուք զգացել եք այդ ինչ թիվ է ամենաբարձր կաշառքի թիվն է որ Հայաստանում ընտրությունների վաղ տվին ասում եմ այդ փողը տվեք ես Հիսուսին կմատնեմ ասեցին բայ այդ գիշեր ամուտ է ո՞նց իմանանք ով է Հիսուսը ի՞նչ մեկ Ասմա, դրանից հեշտ բան, ես կգնամ, ում որ պաչեմ, համբուրեմ, հա, էդի է Հիսուսը, հլի ինչ ձևը, հա, իրա վարդապետն է, իրա ուսուցիչն է, 3 աշակերտել է, հիմա էլ ձևը առաջարկում մարդկանց, ես ում կհամբուրեմ, ում սիրեմ, ում կգրկեմ, բրնեք դրան, էդի Քրիստոսն է, ճամոթը այ մարդ, ամոթը էդի չէ, որ մի անգամ եղել է, Ամոթնենա, որ այդ նույն բաները հիմա կրկնվում են։ Դժվարությունը մեր քրիստոնյաների ի՞նչ է, որ մենք այդ բաներին չմասնակցենք։ Մի քիչ էս բլբլիկներս ներսը պահենք, քիչ բամբասենք, սուտ լուրերին չնպաստենք տարածվելու, կեղծ մատնություններ չանենք, որպեսզի չլինի, թե Աստծում ու դատապարտվենք։ Արդեն հիշում եք Հիսուսն ինչ է ասում։ Ձեր ընտանիքներում դու պետք է խորթը լեք, մարդիկ չո՞ պետք է սիրեն մեզ։ Բայց այսօր շատ են սիրում, գիտես թե են սիրում, որտեղ իրանց կեղծիքին ծափ ենք տալի։ Բայց երբ որ մենք սրբությանը Աստծո հաղորդը լինենք, եւ Աստված մեր սրտերի մեջ սուրբ պահենք, մեր ընտանիքը պիտի մեզ չսիրի։ Մարդկանց կողմից մենք ատելի պիտի լինենք, մարդիկ չո՞ պետք է սիրեն մեզ։ Ես ընտրությունների ժամանակ մի հատ այդ ոնց են ասում, դա ցեղինակավոր տղակա էլի մեր շենքում, օրինակ կարար կար հետս խոսար էլի, հերվից բարձր ձնով, Համլետ ասեց, դու ում ես ընտրե, այդ տղա բարձր գոռա, ես էլ գոռացի, այդ տղա ես շուտվանից եմ ընտրե, ում ես ընտրե ասեց, ասի ես Հիսուսին եմ ընտրե, ռեկլամ էին անեմ, ես էլ էի ռեկլամ անեմ, Մենք պետք է շատ լուրջ վերաբերվենք այս հարցերին։ Մատնությունը, ուրացությունը շատ ծանր մեղքեր են։ Բայց այսօր մեր ժողովուրդը ես ձեզ ասեմ, ասենք չի եղել հեչ։ Մենք կոմունիզմի ժամանակ գիտեինք ինչ է մատնությունը, այսքան շատ չի եղել ոնց որ հիմա մեր մեջը։ Հա, գիտեք հիմա ինչ արժի, որ ծախում ես։ Հա, ով գիտի։ 5000 դրամ։ Գնամ, կլյուզես, գրեմ քեզ 5000 են տալի, 10 անգամ գրես, անում ա 50000։ Եվ այդ փողով ընտանիք են պահում, տանում են երեխեքին հաց են առնում։ Աստված թող իր դատաստանը չուշացնի։ Ամենակարևոր բանը, որ նեղություններ էին տալի, սա նաև մի հետաքրքիր բանը, որ մարտահրավերը ասեցի վախեցնելն է։ Ես քրիստոնյա չեմ եղել բանակում, բայց հավատում եմ Աստված կա, և հենց բաներ էի անում, Աստծո մասին բաներ էի խոսում, ես հրամանատարն եմ, քրիստոնյա չեմ։ Ես հրամանատարները ասում են, այ տարան կարդում ես, հա, ասի, ամեն օր կարդում։ Ասա, գիտես, այդ գրքի նման լավ գիրք աշխարհում չկա։ Գովում են։ Նա չգիտեմ, սատից էին ասում, թե իսկական, թե իրանք էլ էին հավատում, թե ուզում էին մտերիմ ըլնեն, տենան էլ ինչ եմ անում, բայց չէի հավատում, որտև Հիսուսի մասին վատ բաներ էի մտածում, ասում էի, ոնց կարա կույսը հղի անա, որդի ծնի։ Տղա էլի։ Բայց հետո, որ իմացա ով ածանվե, անարդ ասի քարերից էլ Աստված ուզի Աբրահամի որդիկը հանի, մենք Աստվածամորն ենք մահանաբռնե մեղա Աստծո։ Ուզում է տենում եք, մեր մեջ էլ մենք կարանք մեզ խայտառական ենք, և ես խայտառականելը շատ լուրջ բան է։
Շատ դժվար է մեծ նեղությունը չիմացածդ իրավիճակում հայտնվելը։ Օրինակ մեր երեխեքին մենք պահում ենք, մեկ էլ հայտնվում են բանակում։ Ոչ բարեկամ, ոչ ազգական լուրջ խորհուրդ չեն տալ երեխուն։ Սաղ բանակից նեց են պատմում, ոնց որ բանակում փղեր են եղել։ Մենք մարդ փիղ չենք եղել։ Մի 6 ամիս տարապել ենք անսովորությունից, միջավայրի անսովորությունից, չենք իմացել որն է ճիշտը, որն է սխալը, ում հետ ոնց վարվես, որ կարանաս գլուխդ պահես, ուրեմն խորհուրդ տվողներ չեն ըլնում, օրինակ եմ ասում, եւ հայտնվում է, թե մարդը իրան կորցնում է, չգիտի ինչ անի։ Նույն ձևի մարդիկ սովորում են, ես են անում, են անում, եկեք հայտնվում են մի հատ գործի տեղ։ Այդ մարդը շատ քաղաքավարի է, բայց ներսից ֆաշիստ է։ Սմարթը գլուխը կորցնում է նամանատ երիտասարդները։ Համար սրան ի՞նչ անես, բարի ձեզ։ Մի քիչ մի այլանդակ բաներ կանի, կշշկրվում են այս երկի մաստությունից։ Ուրեմն անսովոր միջավայրում արագ հայտնվելը եւ փորձառություն չունենալը, սա էլ դաժան մի հաշվի հարդար է մարդկանց հետ, որ մենք աշխատում ենք նամանավանդ մեր ժողովրդի մեջ, ասես կմտնեն հոգիդ, կաշխատեն սենց ցիրուցան անեն, կրծոտեն քեզ, նեղացնեն եւ այլն, որոնք չարչարանքի տեսակներ են։ Չարչարանքի տեսակներ են նաեւ ուժասպառությունը, գերհոգնածությունը։ Մեկ ուզած չուզած ամեն մեկս մի գործ անում, աշխատում ենք, երբեմն ուզում ենք մեր կարողություններից ավել աշխատենք եւ շատ հոգնածություն ենք կուտակում մեր վրա, որի պատիժը չի ուշանում, իսկ այն հայտնվում է։ Սրանք տառապալից վիճակներ կարան մեզ բերեն եւ շատ վատ հետևանքներ կարող են մեզ ունենալ։ Օրինակ նեղությունը նաեւ ծարավն ու սովը։ Նայեք, մենք իսկականից երկու բան ասեմ ձեզ։ Այսօր մեր մեջ որ աղքատներ շատ կան, փաստը, բայց որ մարդիկ սովից կարան չմեռնեն, ես էլ է փաստ։ Դժգոհ, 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 մի հատ մեխանիզմ ենք աշխատացնում դժգոհությանը։ Գիտեք ինչ տնակ հանդիցնա ես, երկու տարիա ծիրանը ենքան բերքա տվե, իշանա մարդիկ տարապում են, չգիտեն ինչ անեն, մարդիկ տարապում են իրանց ապուշությունից։ Բայց չեն մտածում, այ մարդի ինչ լավ է, որ ծիրան էժանը, քյասիտները սաղը ներ կարան ծիրան առնեն, ուտեն, փակեն, սոկ սարքեն, կամպոտ անեն եւ այլը։ Լսեք, մի տեսանկյունը վերցնում են ու այդ տեսանկյունով տարապում են։ Այն օրը մեկին ասի, բացում ես տարածաշրջանում Հայաստանի ծիրանը առաջի տեղն է, բախի չեք կիսաֆաբրիկատ արտադրում, հազարավոր, միլիոնավոր տոննաներ սրան նրան վաճառում, դա դուք խափում եք սաղից, ինչ ծիրան, ինչ էժան, ինչ թանկ, մարդիկ չի կարելի ամբողջ իրանց անողնաշարությունը, անկարողությունը սրան նրա նամանավանդ ժողովրդի վրա բարդեն։ Պողոս առաքելը մազալու բաներ էր ասում իր վրա, ասում էր աշխարհում ցիրկ ենք, ցիրկ գիտես, հա, ցիրկը ինչ ա, սենց մի հատ կլոր տեղ ա, կողքերը մարդիկ են նստում, այդ ծաղրածում գալի սենց բաներ անում, ուրախանում են, բան են անում, հա, կամ տենց անասունների են վարժացնում, մարդիկ նայում ծափ են տալի, Պողոս առաքելն ասում ա, ոնց որ աշխարհում տեսարան եղանք, տեսարան այդ ցիրկի արենայում եմ հայտնվել, ասում ա Պողոս առաքյալը, եւ աշխարը մեր վրա խնդում ա, ձեռ առնում, ծաղրում ա, ասում ա, ես քո տեղն լնեի, գիտես ինչ էր կանեի, ինչ կանեիր, ինչ էլ անեիր, մեռնելու էր էլի, եւ ես մահվան հետ հաշվի չնստելը կարող ա քանդի մեր կյանքը։ Նեղությունների հիմնական տեսակը, տեսակներից մեկը, որ հիմա շատ քիչ է պատահում, թեև ասում են աշխարհում այսքան շատ չի եղել, ոնց որ բացի մեր երկրից, դա նահատակությունն է։ Անցյալ օրը, երեք շաբաթ օրը մեր եկեղեցին էս տոնը տոնես, չէ՞,
Սուրբ Սանդուղթ Կույսի եւ Թադեոս Առաքյալի տոնը նահատակություն Այսօր ես հավատում եմ որ այս դահլիճում նստած անկեղծ հավատացյալներին կան ասենց այդ ավտոմատը պահեն ասեն ուրացի Հիսուսին կամ էլ խփանք մեծ մասը ասենք խփի Արից որտեղից որ գնանք քասար Հիսուսի մոտ որպես նահատակ մեռնելը շատ լավ բան է ինչ մեղ գործած էս ընն վարքանական ներվում է էսի բացառիկ առիթ է 1916 թվականին մեր քահանաներից մեկին բռնում են Թաուկչյան քահանա Ներսյան Սրբազանի հերենը Ուրեմն էս քահանային տանում են մցնում են գոմը ասում են մի քանի ժամից ցեստի գնդակար ենք 7-8 քահանա ալնում այդքան պատվելի այս պատվելիները գալստուկ մալստուկ են կապածելնում չգիտեն ինչ անեն այս քահանան այս իր ֆարաջայով այս թրիկ մրիկ սարկը ասում է եղբայրներ նստեք այսօր մեր համար տոնը ասենք ոչ մեկ չի կարող խոսա սաղ կամ են ասում է սա բացարձակ մենա շնորա որ աստված մեզ տվել է մեզ ուզում են Հիսուսի համար սպանեն բասրանից լավ բան ուրախացեք ոչ մեկ չի ուրախանում վերջը այդ գիշերը գրպանները նայում են ասենց հացի փշրանքներ են գտնում փոքր հաղորդություն են տալի այդ փշրանքներով մաններ հացի կտորներով բաժանում են հաղորդություն են տալի պատրաստվում են առավոտ էս սպան գալիս ասում է երկու տեղ կա մենք ձեզ հանում ենք դուրս բայց բանս էս պահը ծրացանները ով որ Հիսուս նուրանում է թո գնա էլ են գոմը մեծ մասը գնում են սրանք սենց ասում են պատրաստ որդի կրակեն ձգմեն հրաման չկա որ կրակեն մեկը մի հատ ձիավորա գալի նամակ աբերում այդ աֆիցերին ասին բացում կարդում է ասում է սիրելի քահանաներ ձեզ ներում է շնորված վեր կացեք գրացեք ձեր տները բիմասրանք գնում են այդ գոմը այդ մարդիկ ուրացել են ասում են մենք ուրացանք որ զորանանք հետո Հիսուսը քալսենք հա ասիր ինձի խափիր բայց հետո Հիսուսին ոնց էս խափելու այսինքն ես ինչ եմ ուզում ասեմ ես էլ մի առիթ է աստվածային մի շնորը որ աստված մեզ ուզում է որպեսի մենք կարողանանք նեղությունների մեջ աղքատության մեջ դժվարությունների մեջ հա ֆիզիկական կարիքների մեջ տանջվելով կարողանանք աստծուն փառապանել օրհնել գովել բարձրացնել իր սուրբ անունը ամեն ես ձեզ երկու գաղտիք եմ ուզում այսօր պատմեմ ու ավարտեմ երբեմն շատ մեծ օրհնություններ շատ մեծ օրհնություններ փաթաթված են վշտերի շորերով երբեմն շատ մեծ օրհնություններ փաթաթված են վշտերի շորերով այդ վշտերը որ կարողանաս հանել տանել սիրով աստվածային սիրով տարապել չարչարվել նրա մեջ շատ մեծ օրհնություններ կա հսկա օրհնություններ այսօրվա մարդիկ գիտեք ոնց են այսօրվա մարդիկ ուզում են ամեն ինչ հեշտ լինի Հեշտ ալնում ավետարան չի քարզվում, հեշտ ալնում ավետարանը չես կարում ապրես, սաղին ջան ես անում, կեղծավոր ես դառնում, արդարության համար չես կարում ապրես։ Կարա հիվանդությունն էլ քո ընտրությունով լինի, հա՞։ Ես դեց ջեման ասում է քո նախնիները լավ մարդիկ են եղել բայց դու այդքան էլ լավ մարդ չես իհարկե ինքը ճիշտ է ասում բայց հարցերությունը սա է որ իմ հորս պապի աղբերը շատ մեծ համաճարակ է ալնում Հայաստանում սաղ
Բոլոր բժիշկները ինքը Խարկովի բժշկական համալսարանն էր ավարտել, հա? Գալիս են Երևան, գնում են դաչաները։ Էսի ասում է խիղճս չի տանեմ, խոլերայի համաճարակ ալնում Հայաստան։ Ասում է խիղճս չի տանեմ, որ ես թողեմ այս ժողովրդին անտեր ու գամ։ Մնամատ է, ինքն էլ վարակվում, մեռնում է, ում կարում է, օգնում է։ Այսինքն ինքը կամովին իր պարտականությունը չի, կամովին մտնում է այդ հիվանդների մեջ ու բժշկվում է։ Այդ Հովանես Պողոս երկրորդ պապ կան, հա՞, այս պապը, որ գնում է մի տեղ, ասում են այս մարդը բորոտը, չեմ ասում, լսիք, հա, այս վերջերս աղետի, այսի գնում այս բորոտին սենց գրկում է, գրկում պաչում է, այս բորոտը լավանում է, ուրեմն մինչև հիմա քանի բժիշկ կլինիկա քննում են, այդ մարդը իրականում լավացել է, թե չէ, այ մարդ իրականը որն է, բորոտը լավացել է, ուրեմն Արունն են քննել, Մաշկն են քննել, բժիշկներն են քննել, այդ դենկան են հանել, այդ բժիշկները ժառանգական մոլեկուլներն են քննել, ուրեմն քանի տարի է, տասնը քանի տարի անցել, նոր կարացել են ասեն, հա, այդ մարդը լավացել է, այդ համարվեց բացահայտ մի հատ հրաշք, և մնացել է, որ սրբերի կարգը այդ մարդուն անցկացնեն։ Բայց հարցն ի՞նչ է, բայց ինչքան մարդ աղոթք անում, դիմացինը լավանում է, հա՞, ով պետք է գնա բժշկի, ստուգվի, բան, հա՞, չլոխմանը, և կտենանք, որ Աստված հաշվարկելու ուրիշ մեթոդներ ունի, ուրիշ եղանակներ ունի, Աստված տարբեր ձևով է մոտենում տանջանքին, չարչարանքին ու տառապանքին։ Անցել են շատ ժամանակներ, անցածը էլի, մարդիկ վեր են կենում, բաներ են խոսում քարոզներից հետո, մենք սիրով լսում ենք, բայց հետո ես մեղամ եկ է այդի մարացների համար, ասի Համլետ, դու սատանային տեղ ես տվել, այդ մարդիկ հատուկ մարդիկ էին, մեջները անկեղծ մարդիկ կային, բայց հատուկ մարդիկ գալիս էին, հատուկ հարցեր էին տալի, որպեսի միամիտ մարդկանց մտքերը շեղեն, ուրիշ տեղ տանեն, տեսեք ինչ չար մարդիկ կան։ Ես ուզում եմ այս բանով ավարտեմ որպես նախանձը, որպես բարդույթ մեր ժողովրդի մեջ։ Օրինակ, մարդը տուն է սարքում, ես ամենից շատ ուրախանում եմ այս հարուստ կրփող չրփողների վրա, որ տուն են սարքում, որովհետև տունը չեն կարալու հետները տանեն, հետի մնալու էլի, ինչ-որ մեկին կմնա, հետո վերջում գիտեք, չէ, սաղտաները անցնում է Հիսուսի ձեռը, հարևանն ամեռնեմ, ինքն ամեռնեմ, ես իմ բարեկամն ամեռնեմ, ես սրան տանում են, ուրիշ երկիր են գնում, էժան ծախում, վերջը անցնում է քրիստոնյաներին ամեն ինչ, վերջում տենց է դուս գալի, բայց դրա լավն ի՞նչ է, որ բանվորներ են աշխատում, տուն են սարքում, այդ տունը չես կարա վերցնես, տանես Իսպանիա։ Եվ այս բարդույթների մեջ ամենաբարդույթը նախանձներն է, այն նախանձը ի՞նչ անեմ, ամեն օր մեզ կարա ուտի, խես նախանձը, Աստված մեզ սարքել է մի մարմին, բայց այս մատս ինչքան մեծ է ու պինդը, ինչ-որ մի հատ կնոպ կա, որ դի սխմես, բթով ես սխմում, ճկուտեր քեզ կգրա, այս ճկուտեր փոքր է, բայց հեչ իրար հետ կռիվ չեն անում, ինչի համար, որտեղ նույն մարմնի մասն են, երբ որ մենք նախանձում ենք կամ քայլեր ենք անում նախանձը զարգացնելու համար, մենք հակադրում ենք մեզ Հիսուսի մարմնի, որը շատ մեծ մեղքը, և նախանձը ոսկորների մեջ փտությունը առաջացնում, սկսում են ոսկորները նեխել, պատպանա, շատ պատպանա, և մենք չպտի գնանք դրան։ Ուրեմն այս երկրի վրա քրիստոնյաները, կամա թե ակամա, գիտությամբ թե անգիտությամբ, ընտրում են չարչարանքները, տառապանքները, բարդույթները,
իրենց ընտանիքում ստեղծված տարօրինակ վիճակները կարող են ընդունել Աստծուց, խոնարհվել եւ պատրաստ լինել Քրիստոսով։ Կարող են արդեն իրենց ունեցած հիվանդությունները ընդունել Աստծուց, աղոթել Աստծուն դրանց վերանալու համար, կամ եթե դրանք չեն ոչնչանում այդ հիվանդությունները, այս մարդիկ կարող են մեղմորեն, հնազանդորեն, խոնարհորեն կրել այդ հիվանդությունների առաջ բերած դժվարությունները։ Այս բանը կոչվում է առաքինություն։ Նայեք Քրիստոսը, ասում է, չարչարեցին, թքեցին, գիտեք այդ տաս խաղը, հա՞, խփում են, ասում են, իմացիով է խփել, Հիսուսի վրա խաղացին, վիճակ գցեցին վրեն, շորերը իրա մեջ բաժանեցին, պատմության էլ շատ երևի թանգ է եղել, շատ թանգ, առաջ շորերը շատ թանգ են եղել, ամբողջ կարողություն են եղել, պատմությանը շատ սիրուն էր, պատմությանի վրա վիճակ գցեցին, տենան ում է հասնում, որ չճղեն, եւ դիեզերքի արարչին մերկացրին ու կախեցին խաչի վրա։ Շնորհալին, ասում է, արևը, որ տեսավ, ամաչեց ու անտրամաբանական եւ մեծ խավարում է եղել։ Արևը ուղղակի լույս չի տվել, ես չգիտեմ դուք ոնց եք ուզում, ես հենց տենց էլ հասկանում եմ, արևը լույս չի տվել, ամպ եղել է, բայց արևը լույս չի տվել։ Եվ Պողոս առաքյալը, Պետրոս առաքյալը իրանց ուղերձներում ասում է, եկեք մենք էլ նրանց նման չարչարվենք, բայց եթե ես մեղք գործեմ մեղքի համար չարչարվեմ, ինձ ինչ օգուտ, արդարության համար չարչարվենք, ասում է Աստծո խոսքը, Տերը թողես նյութը ձեր մեջ կյանք դարձնի։ Ես գիտեմ, որ բոլորս էլ շատ քիչ տարբեր տեսանկյուններով այս նեղությունների բորբոքով անցնում ենք, Տերը մեզ իմաստություն տա, աստվածային իմաստություն ու հանճար տա, որպեսի բարին խորհենք, խոսենք, գործենք միշտ Աստծո առջև, ամեն ժամ փառք իրեն, ամեն։ Եկեք ոտքի կանգնենք։